Նարեկ Կարապետյանի հերթական ձևական խոստումը, որը փուչիկի նման պայթեց։ Ինչպես են խաբում մարդկանց։ Դիտեք Արմեն Գալջյանի տեսաուղերձը։ Խնդրում եմ, մի հատ լսեք ինչ է ասում։ Մի բան մենք կարող բանակցություններով բերենք, էդի ազատ ապրելու իրավունքը հայերի Արցախում։ Հիմա խնդրում եմ լսեք այս մարդուն, որ այդ խոստումը լսելով գնացել է իրենց հանրահավաքի։ Ես Սամվել Կարապետյանին ուզում եմ, որ ինքը լինի վարչապետը և ուժեղ Հայաստանում անպայման ապրելու ենք, երբ մենք կվերադառնանք Արցախ և ժողովուրդը խաղաղ կապրեն երկնքի։ Իսկ հիմա լսեք, թե այդ նույն հանրահավաքին ինչ է ասում Նարեկ Կարապետյանը և ինչ էր ասում մեկ ամիս առաջ։ Արցախի հարցում մեր վերաբերմունքը։ Ամենակարևոր հարցը Արցախի մեր հայրենակիցներին Հայաստանում տնավորելն է այս պահին։ Երկրորդը՝ վերադարձի հետ կապված, եկեք լինենք ազնիվ իրար հետ։ Ադրբեջանի այս ղեկավարը հնարավորություն չի տալու անվտանգ արցախցիներին այնտեղ ապրել։ Այսինքն մեկ ամիս առաջ նա խոստանում էր, որ իշխանության գալու դեպքում բանակցություններով այդ մարդիկ վերադառնալու են իրենց տներ, և մարդիկ այդ հույսով եկել են իրենց հանրահավաքին, իսկ հիմա ասում է, որ դա իրատեսական չէ և հնարավոր չէ դա իրականացնել։ Իհարկե լավ է, որ ինչ որ ժամանակ անց վերջապես ազնիվ գտնվեցին և ասացին դրա մասին, բայց նույն կերպ նաև ինչ որ ժամանակ հետո բացատրելու են, թե ինչու իրենց խոստացած 300 000 աշխատատեղը հնարավոր չի ստեղծել, այն օրը նույնիսկ եթերի ժամանակ հաշվեցին լրագրողների հետ ու հասկացան, որ դա հնարավոր չի։ Եվ նույնպես նաև հետո հասկանալու են, որ 0% հարկը նույնպես հնարավոր չի իրականացնել։ Catchers for the big boys. That's your measure. 350 pounds of muscle. Get ready for this. Line them up. Here we go. Oh!